Արցախյան ազատամարտի վետերանների հատուկ գնդի գուգարկվաշտից Սորի Կասպարյանը մեծ նվեր էր մատուցում իր զոհված ընկերներին։ Կորուստը մեծ է, եղբայրները չկան, սակայն որևէ ձևով նրանց հիշատակն առավել վառ պահելու համար։ Դեռ շուտ նպատակ է դրել ընկերներիս համար խաշքար պատրաստեմ։ Այսօր իմ նպատակը իրականացավ, բայց ուզում եմ խաշքարը տեղադրվի ոչ թե Վանաձորում, այլ տեղադրվի Արագած լեռան գագաթին, որովհետև ամենաբարձրը գագաթ Հայաստանում ներկա պայմանն է։ Նա եւ պետք է տղաների համար ամենաբարձր, ես հարմար եմ գտնում ամենաբարձր տեղը Արագած լեռան գագաթը։ Եվ մյուս իմ ծրագիր ուզում եմ ներկայացնեմ Կարճ համարոտ, ուրեմն մեր զոհված ազատամարտիկների գերեզմաններ մի բուրհող ենք վերցնում, տեղադրում ենք հատուկ պատրաստած բարկոճի մեջ, Կարթ մեկավարացուցակը, համանացուցակի հետ միասին մեր գալիքսերունների նամակ ենք ուղարկում, հետագայում եթե գտնեն վերցանեն նամակը որպես պատգամ, և Խաչի հետ միասին բարձրացնում ենք Արագածի գագաթը, Խաչը տեղադրում ենք գագաթին, տեղադրելուց հետո պարում ենք մեր վերաբերված տեղով ավանդական քոչարի, հետադարձին էլ տեղերանց անունից արվում է մատաղի արարողություն։ Այցելելով հարազատների պանթեոն և յուրաքանչյուր շիրմից մեկ բուրհող վերցնելով, Զորիկ Գասպարյանը փորձում է ավելի մեծ հայրենասիրությամբ և պարտքի զգացմամբ լցնել պատանի երկրապահների հոգիները։ Զոհվածներից յուրաքանչյուրի անունը կարդալով երկրապահներին առավել կարևորություն կտան այն ազատությանը, որ զոհված նախնիներն ընծայել են իրենց։ Իսկ հայկ հաջորդիներ մակագրությամբ խաչքարը Արագածի գագաթին կսպասի հայրենասեր գալիք հայորդիների այցին ու խոնարհմանը։ Ադրինե Մխոյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։